Հանրապետության 2021-26 թվականի ծրագրում Հայաստանի Հանրապետության կայուն զարգացման առանցքային պայմաններից մեկը այդ դրված նպատակի վերաբերում է տարածաշրջանի ապաշրջափակումը։ Բազմաթիվ անգամներ այս մասին խոսել ենք, որ այն ինչ որ մենք ունենք այս մեր տարածաշրջանում եւ այն միտումները, որ կան Թուրքիա եւ Ադրբեջանի կողմից, դրանք ոչ թե դասական իմաստով ապաշրջափակման մասին կամ ինտեգրման, տնտեսական ինտեգրման մասին, այլ ընդհանրապես պարզ քողարկված նաև գործիքներով Հայաստանի Հանրապետության տնտեսությունը փափուկ ուժի միջոցով բռնազավթելու կամ այսպես ներխուժելու հիմնական միտումները պարունակում։ Հիմա, երբ որ դա խոսում էինք ամիսներ առաջ, կապաստարկ հետևյալն էր, որ տեսեք, առաջընթաց կա, օթային ճանապարհը բացվեց Հայաստանի համար, տեսեք ինչքան բեռներ, խոսքով տնտեսական օգուտներ էր հաշվարկվում եւ տենց տարբեր գույնի երազներ։ Հիմա փաստացի ինչ է ստացվում, այսինքն Հայաստանի Հանրապետությունը, ինքնիշխան պետություն, ընդհանրապես մի հուշարձան ենք կառուցում, որը շատ տեղին է եւ նույնիսկ ուշացած, եւ Նեմեսիսի հուշարձանի կառուցումը փաստորեն ժամեր հետո դառնում է Թուրքիայի կողմից, այսպես ասենք, այդ բացած օթային ճանապարհի կամ պատկերավոր ասած այդ մեզ տրված իրենց այդ բարեգութության այսպես օղակը փակվում է, եւ դրա մասին իրենք շատ պարզ ասում են։ Հիմա հարցը հետեւյալն է, այսինքն մենք ես տնտեսական թվացյալ ինտեգրման կամ ապաշրջափակման քողի տակ կամ այդ նպատակով ինչ գին ենք վճարում, ինքնիշխանությունը մեր, թե այլ գին, ինչն ենք զիջում, որ զարգանանք չակերտավոր։ Հարցում էր ուղված ներողություն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք համարձակ։ Շնորհակալ եմ, պարոն Ավետիսյան, հարցի համար, եւ շատ հետաքրքիր էր, որ խմբակցության անդամներից երկուսի հարցերը ըստ էության շարունակում են մեկը մյուսից, մեկը մյուսին, եւ ես այս հարցի ի պատասխան կառաջարկեմ հետեւյալը, որ ոչ թե մենք այս փուլում, այս հարցին ի պատասխան լինենք հարց ու պատասխանի ռեժիմում, այլ լինենք իրար հետ մտածելու ռեժիմում։ Տեսեք, օրինակ, ես էլի ուզում եմ վերադառնամ հետևյալին, ինչի մասին մենք խոսել ենք։ Ես ուզում եմ վերադառնամ հայրենասիրության մեր մոդելին եւ խոսեմ այդ ընդհանուր համատեքստի մասին։ Հիմա մի դեպքում ասում ենք շատ նեղ է տեղը, չենք կարողանում ապրանքներ արտահանել։ Եվ այդ անցակետերը բացվում են, փակվում են եւ այլն, եւ այդպես շարունակ, եւ այնպես չի, որ տարբեր ուղություններով մեր գնալ գալու վրա արցանները չեն ազդում։ Օրինակ, հարց, մենք առերեսվում ենք, թե այդ հարաբերությունների վրա, ասենք, օրինակ, ժամանակին Գարեգին Նժդեհի արցանի տեղադրումը ինչ ազդեցություն է ունեցել։ Ես ուզում եմ հիշեցնել կամ տեղեկացնել, որ այդտեղ մենք լուրջ պրոբլեմներ ունեցել ենք եւ շարունակում ենք ունենալ։ Եվ այնպես չի, որ միայն արևմտյան ուղությունից ենք մենք արձանների հետ կապված հարցեր ստանում։ Բայց ես ուրիշ մի բանի մասին եմ ուզում մտածել, ես նոր խոսում եմ ռազմավարական ընտրության մասին։ Եվ մենք պետք է հասկանանք, որ մենք ռազմավարական ընտրության առաջ ենք կանգնած, եւ այդ ռազմավարական ընտրությունը հնարավոր չի առանց սոցիալ հոգեբանական ոլորտում առերեսվելու եւ ռեֆլեքսիայի ենթարկվելու։ Դուք ասում եք, օրինակ, ուշացած էր այդ արցանը, ես հարց եմ տալիս, իսկ օրինակ, եթե նման արցան Հայաստանի Հանրապետությունում չլինի, չլիներ, ասենք դրանից ուզում եմ հասկանալ
եկեք երկուսյուն անենք, ինչը կտուժեր եւ ինչ կշահեինք մենք։ Բայց ես ուզում եմ ուրիշ բան, նաեւ այդ արցանի աղմուկի հետ կապված ես փորձեցի հասկանալ պատմությունը, իրականում ինչու է այդ արցան տեղադրվել։ Այդ արցան տեղադրվել է մի պարզ պատճառով, երբ որ այդ թեման սեղանից սեղան գնացել է, բոլորը մտածել են, այդ նախաձեռնությունները եղել են 2020 թվի դեկտեմբերից 2021 թվի ապրիլի շրջանում, բոլորը մտածել են, որ այս դավաճանության, այս ընդհանուր տրամաբանության մեջ մի ոպե, բա որ մենք չհամաձայնվենք, մեզ կասեն, հա, դուք դավաճան եք։ Դուք դավաճան եք եւ մենք բոլորս ըստ էության առաջնորդվում ենք մի տրամաբանության մեջ։ Էնպես անենք, որ մենք մեզ հանկարծ չասեն, որ մենք դավաճան ենք, բայց մենք իրականում մեր երկրի պետական եւ ազգային շահերը դավաճանում ենք անընդհատ, բայց ոչ մեկ այդ վերնագրի տակ չկարևորը, որ մենք ալիբի ունենանք, որ մենք դավաճանություն չենք արել, բայց որ խորքային ռազմավարական դավաճանություն ենք անում, մենք ես չասցի, դուք կամ մենք, դրա մասին ոչ մեկ չի խոսում։ Եվ այստեղ ես ուզում եմ, որ մենք այս արձանագրումները անենք։ Այո, կա պրոբլեմ, բայց այդ պրոբլեմը ում պրոբլեմն է, կներեք։ Այդ պրոբլեմը մեր պրոբլեմն է։ Մեր պրոբլեմն է։ Նրանք, ովքեր մեր ճանապարհները փակում են, նրանք ընդհանրապես ոչ մի պրոբլեմ չունեն։ Նրանց պրոբլեմը, կամ եթե ունեն, այդ պրոբլեմները այդքան խորը չեն։ Եվ մենք պետք է այս ամեն ինչով, այս ամեն ինչի մասին կարողանանք ի վերջո խոսել։ Եվ ես ուրախ եմ, որ գոնե մենք կառավարության 2021-2026 թվականների ծրագրի քննարկման ժամանակ, այդ թվում ձեր շնորհիվ, մենք այնուամենայնիվ որոշակիորեն այդ խոսակցության մեջ կարողացանք մտնել եւ կարծում եմ շատ կարեւոր քննարկում ունեցանք եւ ձեր հարցն էլ հնարավորություն է տալիս, որ շարունակենք այդ քննարկում։ Խնդրեմ արձագանք։ Տեսեք, խնդիրը հետեւյալում է, շատ պարզ։ Եթե մենք ասում ենք տնտեսության զարգացման, այո, կարևորը այս ուղղությունը եւ մենք այս ուղղությամ պետքա մեր ջանքը դնենք, շատ լավ, բայց ի սկզբանե չեղած բանի վրա, երբ որ կառուցում ես քո տեսլականը, լավ իմանալով, որ դա այդպես չի, ցավոք սրտի այդպես չի, հիմա մեր հարևանը Շվեդիան չի, ցավոք սրտի, ոչ էլ Դանիան, այսինքն Շվեդիան, հիմա այսպիսի պարագայում, երբ որ մենք խոսում ենք, արդյոք այս արձանը օգնեց մեր տեսլականի զարգացման, թե վնասեց, ես լավ չեմ հասկանում ինքնիշխան պետության տեսանկյունից։ Այսինքն, եթե այդպես ենք մտածում, եթե մենք անընդհատ պետք է զիջենք, որ ինչ-որ տնտեսական օգուտներ ենթադրաբար ստանանք, թե չէ, այսպիսի պարագայում ստացվում է հետևյալը. Քեմալ Փաշայի արձանը կառուցենք, թող ասենք օրինակ Թուրքիան մեզ տա արտոնյալ առևտրային ռեժիմ։ Այդպես չի լինում, եթե նույնիսկ ենթադրաբար այդպես էլ լիներ, մենք վստահ գիտենք, չէ, որ այսօր կտա եւ ավելի կխորացնի, ասենք, կախվածությունը, որ ճիշտ ժամանակին եւ ավելի մեծ ուժով մեզ վնաս հասցնի։ Սա է եղել մեր պատմությունը, ցավոք սրտի այդպես է։ Այսինքն, այդ սին հույսերը, արեստացին ինչ որ այդ գաղափարները եւ այլն, որոնք առավելապես կարծում եմ քաղաքական, նեղ քաղաքական շահդրտվածություն ունեն, դրանք որևէ կերպ մեր ազգային շահերից ելնելով, մեր երկրի զարգացման ներողություն ավարտում են, զարգացման շահերից ելնելով, որևէ կերպ չեն կարող հեռանկար լինել։ Այսինքն, մենք զիջենք ինքնիշխանություն, զիջենք մեր ազգային շահը, որ ինչ անենք, որ կարճաժամկետ ենթադրենք Թուրքիայից 2 կոպեկ ապրանք բերենք ու ասենք մի քանի կոպեկի մի քանի մարդ շահույթ ստանա կամ գերշահույթ։ Սա չի կարող լինել զարգացման օրակարգ։ Իրականում շատ կարևոր հարց եք բարձրացնում, շատ կարևոր, բայց այդ կարևոր հարցի մեջ կա մի կարևոր կոմպոնենտ։ Վախենամ մենք Շվեդիայի, Ֆինլանդիայի պատմությունը այդքան էլ լավ չգիտենք, որովհետև մենք հիմա այսօր նայում ենք քարտեզին, ասում ենք այն բանի նման Շվեդիա ու Ֆինլանդիա։ Մենք, ես անկեղծ ասեմ, ես էլ լավ չգիտեմ Շվեդիայի եւ չէ, շատ լավ, ես էլ Շվեդիայի ու հարգելիս, շատ լավ, մի ոպե, էլ եմ ասում, այ, երկու ռեժիմ կա, հիմա դուք ընդեղից եք գոռում, ես տեղից,
cam duc atât asumec, ies lăsumem, ies el este atât masum, duc el, și nu era carlem, zeci cervera. Ha, ies carțumem, vor menc, la Suedia, Finlandia, Norvegia, Patmuțun, ies el ce ghidem. Băi, ies ghidem, vor esorva Suedia, Finlandia, Norvegia, Harabeluțun, empeșci, vor tența el. Arnăvazân, încă nu m-a reșat merta tarața șurgeanii, harabeluțum nerin. Ev ghidem nae, vor jamana ginga apare la ele, lasă le nae, e modelă, vor Scandinavia mai, e că modelov, porțec, girarec, e caroazer, tarața șurgeanii, hantidne neluțec, menca să leng ce? Menca să leng ce? E în vorum bolores, iesel, duchel, bolores. Համարենենք, որ ճիշտ ենք ասում, որ ասել ենք չէ. Հիմա արձանների թեմայով. Գիտեք, ես հիմա նոր հիշեցի, որ ես այն ժամանակ պատգամավոր էի, և երբ որ ես արձանների թեմայով մտածում էի, ես արձանագրեցի, որ Հայաստան, հա, ու ես հիշում եմ, ինչ առիթով ես դա բան եղավ, Իջևանում աշոտ երկաթ արքայի արձաններ կանգնեցվեն, ի շատ ուրախացելի. Հետո արձանագրեցի, որ լսեք, հլը մեր երկրում թագավորների արձաններ չկան։ Մեր երկրում նույնիսկ թագավորների, մեր արքաների անունով փողոցները շատ քիչ են։ Կա Արշակունյաց, տենց ընդհանուր։ Կա Բագրատունյաց, էլի տենց ընդհանուր։ Ես ձեզ ավելին ասեմ, մենք ինչ արեցինք։ Կարծեմ Վանո Սիրադեղյանն էր քաղաքապետ, Ամիրյան փողոցը վերանվանեց Վրամշապու արքայի փողոց։ Իս Հա, լավ, վստահեք։ Հա, ես ունեմ ինչ որ բան, լավ չեմ հիշում, եկեք սենց անենք։ Լավ, այնուամենայնիվ կար ժամանակ, երբ Ամիրյան փողոցը Երևան քաղաքի անվանվեց Վրամշապու արքայի։ Այստեղ էլ մի կարևոր թեմա, ես կնեմ, էլի հարց տվողը, ես մի քիչ ավելի կասեմ, ես էլ արձագանքի մեջ ավելի ասեմ։ Այս վերջերս ընդհանրապես նախորդ շաբաթ մեր կուսակցությունում քննարկում ունեցանք, և ես այս նրբությունը արձանագրեցի։ Մեր պատմության մեջ արձանագրված է հստակ, և դա ճշմարտությունը, որ հայոց գրերը ստեղծել են Մեսրոպ Մաշտոցը և Սահակ Պարթևը։ Սա բոլոր երեխաները գիտեն, բոլորը առանց, և սա ճշմարտությունը, բայց ամբողջ ճշմարտությունը չի։ Այն, որ Վրամշապու արքան հրավիրեց և պետության անունից խնդիր դրեց, այդ տենց մի քիչ սենց կող կադրվել, ինչու, որևէ դա հայրենասիրության մեր մոդելի մեջ, ովքեր մեզ համար ստեղծում են հայրենասիրության այդ մոդելը, դա ձեռնտու հատված չէր, դրա համար դրա վրա շեշտ չի դրվել, որովհետև կային Սահակ Պարթևը, և կար Մեսրոպ Մաշտոցը, որը ճշմարտությունը, այդ հարցը դրա մեջ չի, որոնք որոշեցին և ստեղծեցին գրել, բայց դա պետական խնդիր է եղել և պետության կողմից առաջա։ Հետո Ամիրյան փողոցը փոխեցինք Վրամշապու արքայի, հետո պարզվեց, որ Երևան քաղաքի կենտրոնի բնակիչները ասում են չհասկացանք։ Այս ինչ անուն ենք, Վրամշապուզ որն է, հետո էլի այո, փոխվեց Ամիրյան, փոխվեց ընդ որ մանհատները էական չեն, էստեղ այդ մոդելի ճնշումն է էական, հասկանում եք, որ մեր մեջ, բոլորի ինձնից սկսած, ես որ սենց խոսում եմ, ձեզ թվա թե այդ ինչ-որ դուք ասում եք, ես չեմ հասկանում կամ ընդունում, բայց այդ մոդելը իր մամլիչով սենց ծռում է և ամեն ինչ դնում է իր տեղը։ Եվ մենք անընդհատ վճարում ենք դրա համար մեր պետական շահով, որովհետև ասում եք տնտեսություն, էլի, առանց տնտեսության հնարավոր չի ոչ մի բան, ոչ մի բան հնարավոր չի, ոչ արտաքին քաղաքականություն, ոչ անվտանգություն, ոչ բանակ, ոչ ազգային, ոչ մի բան հնարավոր չի, և հետևաբար այսօր կներեք, երկրները պետական շահ ասելով ի՞նչ նկատի ունեն, առաջին հերթին տնտեսական շահը նկատի ունեն, ամբողջ Եվրոպայի հարաբերությունների համակարգը վերափոխվեց
Հենց տնտեսական շահի տրամաբանության մեջ մենք Հայաստանի Հանրապետությունը կամ երբեք չի առաջնորդվել կամ հիմնականում չի առաջնորդվել տնտեսական շահով։ Մենք էմոցիոնալ շահով ենք առաջնորդվել եւ այո, մենք էմոցիոնալ ժողովուրդ ենք, բայց ես կարծում եմ եկել է ժամանակը, որ մենք էմոցիոնալ ժողովրդից վերածվենք պետական ժողովրդի։ Դա հեշտ ճանապարհ չի, դա շատ բարդ է։ Ընդ որում ասում եմ, կապ չունի կուսակցական պատկանելությունը։ Եթե ձեզ թվում է, թե բանից, 44-օրյա պատերազմից, առաջ, հետո ձեր ու մեր էմոցիաները որևէ ձևով իրանից տարբերվում է, դուք կարող եք տենց մտածել, գուցե դա բան է անում, լրացուցիչ էմոցիա տալիս ընդդիմադիր գործունեության համար, դա էլ է նորմալ։ Բայց եթե ուզում ենք իրական, ոչ մի ձևով չի տարբերվում։ Եվ մենք պետք է սրա մասին մտածենք։ Եվ սա սա անկյունաքարային հարց է, սա խաչմերուկային հարց է։ Այս խաչմերուկից մենք հիմա ինչ որ մի խաչմերուկի առաջ ինչ որ մի ճանապարհային նշանի տակ կանգնած ենք, ո՞նց կշարունակենք։ Դրանից կախված է մենք պետություն կունենանք թե չենք ունենա։ Ես որևէ կասկած չունեմ, որ մենք ազգ ունեցել ենք, ունենք եւ հավիտյանս կունենանք, որևէ կասկած չունեմ։ Ճակատագիրը այնպես է բաշխել մեզ, նոր փախստականների հարցն ենք քննարկում, որ պետք է երկրագունդը չլնի, որ հայ ազգը չլնի։ Բայց հարց այն է, մենք պետություն կունենանք թե չէ, մենք ժողովուրդ կլինենք թե չէ, մենք ազգ երաշխավորված կլինենք, ժողովուրդ կլինենք թե չէ, այս նշանից աչքը գնանք, ձախքը գնանք ուղիղ, թե հետ, այդ դրանից է կախված։ Ուզում եմ ժողովուրդ եւ ազգ պետությունների հասկացությունների, ինչու եմ երկու տերմին օգտագործում, որովհետեւ ժողովուրդը սահմանադիր պետականաստեղծ սուբյեկտ է, ազգը ազգավոր գոյություն ունի անկախ ամեն ինչից։ Շնորհակալ